Փաշինյանի հակառուսական քաղաքականության պատճառով Ռուսաստանն այլևս չի ընդունում մեր խմիչքները, գյուղմթերքը, ասել են գազն էլ այլևս արտոնյալ գնով չեն տալու։ Քաղաքացին հույս ուներ, որ գոնե իշխանափոխությամբ ռուսների հետ հարաբերությունները կշտկվեին, հիմա ի՞նչ է լինելու։ Պետք է Ռուսաստանին հետ լավ լինեն, որ կարողանան ուղարկեն այնտեղից էլ։ Պետք է Ռուսաստանի հետ լավ լինեն, որ այնտեղից այն մարդիկ միշտ էլ օգնել են։ Սխալ ասել Փաշինյանը, ասում է, էլ պետք է բան ընկերություն չանեն, բան չտամ, ինքը նապտան չի տալու նրանց։ Ոնց կլինի, թուրքն է մեզ փրկել, թուրքի վախտը կռիվ է 15 թվին։ Ռուսաստանն էլ մեզ փրկեց։ Իսրայել օրին էլ ճամපին մեռավ, գնաց որ զորքը եկա, մարդիկ եկան։ Ճամպին մեռավ Իսրայել օրին։ Շնորհքով ղեկավարապետ, որ հաշտվի։ Զարգացած երկիր չենք, որ տնտեսությունը զարգացած, որ դիմանա, առանց գազի չի, դու Գերմանիան չես, որ շառնես, արևային էներգիա սարքես, բան անես, քամի մամի բռնես, տոկ սարքես։ Ռուսաստանի հետ եթե հարց ունես, ուրեմն Եվրոպայից պետք է հրաժարվես։ Այստեղ նույնիսկ 2 միլիոն հայ բնակիչ ունենք այնտեղ, հենց Ռուսաստանում։ Մենք դրա մասին պետք է մտածենք, որ կարող է վաղը նրանց խնդիրն էլ բարդանա։ Սա փչանում է, մեր կյանքն էլ է փչանում, ոչ մի բան էլ է, էս իրավարի չի էլի, ոնց ասել։ Հիմա եթե գազն էլ չկարողանանք ստանալ, ո՞նց ենք ապրելու։ Փետ ենք վառել էլի, դռոժ ենք ալել մի տեղ, ճաշը մաշը տանենք։ Եթե փետը կարող չենք քոլիցը պիրենք որ վառենք, պետք է փեչ բանը տանենք քոլը։ Պղինձա, փեչա, ձեթա, մեթա վերնենք, տանենք, այդի սարքենք, իրենք տան։ Էդի սխալ է, հենա Լարսում տես ինչ ա կատարում, ոչ մի բան չեն թողում մեթա Ռուսաստան։ Հիմա ո՞նց ա բա հարթվելու։ Ես շատ եմ, ոնց հարթվելու, որ Ռուսիա հետ հարթվել ես, էն էլ չի թողում։ Հենա նախ դիտեղ էս վարորդա ֆուրի, ստեից ստիգերսա տանը Վրաստան թափեմ, ընդեից գինի ա բարձեմ, որ գինի վրացականա թողեն։ Մեր ոչ մի ապրանք էլ չեն, հեսա ժողովրդին չեն անելու։ Հեսա ծիրանն ա ասնում, էտա գիլասն ա, հազար զրթու փրτկա, ժողովուրդն է դույսին են։ Է պունկտերը հեսա հավող չեն մտել, սա Արազյան դաշտը բաղ ա։ Պունկտը մտել ինչ անի, որ չի կարեմ ռեալիզացիա։ Դե ասեմ եմ, դե մի նաղդի վիճակը վատ ա, չեն թողում Հայաստանից ապրանք դուրս գա դեպի Ռուսաստան։ Մենք ենք արել, ինքն արել, ինքն ա գնացել բանակցություն, ժողովրդի կարծիքը հարցրել են, չէ, մի քանի մարդիկ ասել են, մենք ինչպես ուզում ենք, այնպես էլ անում ենք։ Ինչպես սկսել են, թող այնպես էլ գնան վերջացնեն։ Չէ, ձեր Ես ասում, կարծիքով իմ կարծիքով բոլորը Ռուսաստանից պետք են։ Ռուսաստանն էլ ա պետք, Ամերիկան էլ ա պետք, Ֆրանսիան էլ ա պետք։ Այս ճանապարհների հարցն էլ լուծեն, որ մեր ապրանք են տանան, վերջես մարդիկ չարչարվել են, էս միրգա, բանա, այդքանը որ դիպը տեղավորեն, մեղք են գալի։ Ես ինքս սաղ կյանքումս վարորդ եմ աշխատել։ Ռեսավիկ եմ լազի ժամ, այս դե էլի ոնց գցում եմ բռնում, խաղաղությունը մեզ այս հենց հա պետք է։ Առանց խաղաղության ես ոչ մի բան էլ չեմ տեսնում, ցավոք տոն։ Այ հակառուսական տրամադրություն է տիրում, արդեն դուք էլ մի քիչ Չէ, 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 հակառուսական նայ մարդ ոնց կլիտե հենց, պետք է ամեքի հետ է բարեկամություն անենք, այդ էր ցավը տանեմ։ Մեր ամբողջ գյուղատնտեսությունը իրանց հետ է կախված։ Եվ ընդեից էլ քիչ ապրանք չենք մենք բերել։ Էդ էլ ասեմ։ Պետք է մի բան մտածեն։ Դե Եվրոպան, հա, հասկացանք, Եվրոպա, Եվրոպա, բայց ինձ ասեն խոսք, օրինակ իմ մոմենտը ես չեմ բանանում, հասկանում Եվրոպան ինչ։ Բայց դե կարամ սենց մի բան ասեմ մեր կառավարությանը, որ շատ սխալ են անում, որ Ռուսաստանից ուզում են անջատվեն, պետք է բարեկամությունը միշտ պաշտպանվի, հա, որովհետև դարերով եկած բարեկամություն ենք արել վերջը։ Առանց նրանց, ինձ թվում է, շատ դժվար կլի։ Մեր հայ ազգի համար էլ դժվար կլի, որ Եվրոպայի հետ, դե թող անեն, նրանց հետ է բարեկամություն անեն, նրանց հետ էլ բարեկամություն։